Ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալենք Հայաստանի Հանրապետությունում առաջատար բժշկական կենտրոններից մեկի Իզմիլյան բժշկական կենտրոնի պոլոպրոկտոլոգիայի բաժանմունքի վիրաբույժ Տիգրան Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ հրավիրելու համար, շատ հաճելի է։ Փոխադարձ։ Դոկտոր, կխնդրեի նախ անդրադառնանք, թե ինչ է պրակտոլոգիան, մեր հեռուստադիտողների լայն շրջանակներ, կարծում եմ այդքան էլ, հա, վիրաբուժության հետ կապված խնդիրներ մշտապես իհայտ են գալիս, բայց պրակտոլոգիայի հետ կապված մի փոքր խնդրում եմ բացել փակագծերը, ինչ է այն իրենից ներկայացնում։ Շատ լավ, պրակտոլոգիան դա բժշկագիտության մի ճյուղ է, որը զբաղվում է հաստատակի հիվանդությունների ախտորոշմամբ, էտիոլոգիայով, պաթոգենեզով և բուժմամբ։ Հիմա մի քիչ ավելի լայն ընդլայնված է, ոչ թե պրակտոլոգիա, այլ կոլոպրակտոլոգիա, որովհետև ընդգրկում է ոչ միայն ուղիղ աղիքը, նաև խթաղիքի հիվանդությունները։ Մի փոքր պատմական էքսկուրս անեմ, ինքը որպես բժշկագիտության արդեն առանձին ճյուղ զարգացել է 19-րդ դարի կեսերում, երբ որ բացվել է կենտրոն, բժշկական կենտրոն Լոնդոնում, Saint Mark Hospital, Սուրբ Մարկոսի հիվանդանոցը, որը զբաղվում էր զուտ պրոկտոլոգիական հիվանդություններով, ուղղակի խուղակներով և նրանց բուժումով։ Իհարկե պրոկտոլոգիական հիվանդությունների վերաբերյալ և ախտորոշմամբ և բուժմամբ շատ վաղուց են եղել գրառումներ, և Հիպոկրատի գրառումներում են եղել, և Ավիցենայի, սակայն որպես առանձին բժշկական գիտություն իր զարգացումը սկսել է 19-րդ դարի կեսերում։ Իր բուրըն զարգացումը արդեն ապրել է 20-րդ դարում, 20-րդ դարի կեսերից, երբ որ Ռուսաստանում բացվեց պրոկտոլոգիայի գիտահետազոտական լաբորատորիա, և Մոսկվայում, և Կույբուշևում, հետագայում նրանք վերածվեցին արդեն կոլոպրոկտոլոգիայի ինստիտուտների, և ի պատիվ մեր հայրենիքի երկրորդ կենտրոնը Սովետական Միությունում բացվեց Հայաստանում, բացվեց պրոկտոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտը, որը դարձավ պրոկտոլոգների դարբնոցը, և պետք է նշեմ, որ մեր ուսուցիչներ երջանկայի շատակ Նազարովը, Լեմք Նայիչ Նազարովը, որը որ ստեղծեց պրոկտոլոգիայի դպրոցը Հայաստանում։ Այժմ Իզմիրլյան բժշկական կենտրոնը տեղակայվում է իր տեղը արդեն հենց նախկին կոլոպրոկտոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտներ։ Դոկտոր, որքանով է համահունչ Հայաստանում պրոկտոլոգիան զարգանում միջազգային չափով շիշներին համապատասխան։ Ես ասեմ, որ Հայաստանում պրոկտոլոգիան բավականին զարգացած է և լավ հիմքերի վրա է դրված։ Իհարկե կան ուղղություններ, որոնք որ պետք է քիչ ավել զարգանան Հայաստանում, ամենամեծ զարգացման պոտենցիալը և ամենամեծ զարգացման ուղին ես կարծում եմ դա էնդոսկոպիկ կոլոպրոկտոլոգիան է, լապարոսկոպիկ վիրահատություններն են կոլոպրոկտոլոգիայում, որ կատարվում է աշխարհում, և ըստ ինձ պետք է շատ ավելի զարգանա նաև Հայաստանում, և մենք մեր հետագա ուղություններում, հետագա արդեն մեր պլաններում դա դրված է զարգացնել էնդոսկոպիկ, լապարոսկոպիկ կոլոպրոկտոլոգիան նաև մեր կլինիկայում։ Որոնք են առավել հաճախ հանդիպող հիվանդությունները պրոկտոլոգիայում, դոկտոր։ Պրոկտոլոգիայում ամենահաճախ հանդիպող հիվանդությունը թերևս կարող է հանդիսանալ թութկը, թութկային հիվանդությունը։ Պետք է մի քանի փակագծեր բացեմ այդ հիվանդության հետ կապված։ Գանգատներու հիվանդները գանգատվում են մեծ ամասան պարնահոսությունից, ցավային համարտանիշներով են դիմում բժշկի, և առաջի նախազգուշացումս հիվանդներին և խնդրանքս, եթե նկատում են աղիքային առնահոսություն կղազատման ժամանակ, զուգահեռ տեսնում են արյունային արտադրություն, պարտադիր պետք է դիմել բժշկի, որտեվ
ոչ միայն թուտկային հիվանդության ժամանակ են լինում առնվազությունները, շատ այլ հիվանդություններ պրոկտոլոգիական կան, որոնք կարող են բերել աղիքային առնվազության։ Եվ ամենավտանգավորը եւ ամենակյանքին սպառնալիքը իհարկե դա ուռուցկային հիվանդություններն են, կամ բարորակ, կամ չարորակ։ Եվ բնականաբար պետք է դիմեն բժշկին եւ շուտ ախտորոշվեն։ Գանգատներից ասացի, դա ալգույնի արյունային արտադրությունն է, կարող է զուգակցվել ցավային արտանիշով։ Ինքը թուտկը դա թուտկային հանգույցների ախտաբանական մեծացումն է, բաժանվում է մի քանի աստիճանների եւ բուժման եղանակներն էլ ըստ այնմ արդեն ենթադրում են մի քանի մոտեցումներ։ Եթե լինում է առաջին կամ երկրորդ աստիճանի թուտք, շատ դեպքերում կոնսերվատիվ բուժումը կարող է բերել հիվանդի լավացմանը, բայց եթե կան արդեն թուտկային հանգույցների հարտանկում, կա առնվազն բավականին երկարատև ընթացք, բնականաբար մենք խորհուրդ ենք տալիս դիմել վիրաբուժական միջամտություններին, հեռացնել այդ հանգույցները եւ իսպար այդ խնդիրը կյանքից վերացնել։ Դոկտոր, օրինակ թուտքը ժառանգական ֆակտոր կրում է իր մեջ, թե ոչ, որովհետեւ շատ հաճախ ենք լսում, վստահ եմ դուք էլ լսած կլինեք ձեր պրակտիկայում, որ օրինակ ասում են, թե տատիկս ունեցել է, պապիկս ունեցել է, ես էլ ունեմ, բնական է, եւ շատ հաճախ այդ հիվանդությունը այդպես մեծ ուշադրություն չեն դարձնում։ Խնդրում եմ անդրադառնալ, թե ինչ վտանգներ կարող է իր մեջ պարունակել, եթե անուշադրության մատնենք այդ տվյալ հիվանդությունը, որը առաջին հայացքից կարծես թե այդքան էլ վտանգավոր չէ, պարզապես մի փոքր ություն է ներկայացնում իրենից, այնուամենայնիվ գիտենք, որ ցանկացած հիվանդություն, եթե ժամանակին չեն կանխում, ինքը շատ ավելի լուրջ խնդիրների առաջ է բերում։ Խնդրում եմ մի փոքր այդ մասին խոսենք, որպեսզի մեր հեռուստադիտողը այսուհետ ավելի ուշադիր լինի իսկ առողջության համար, հաշվի առնելով, որ վերջին շրջանում այնքան հիվանդություններ, այնքան համավարակներով ենք այսպես ծանրաբեռնված, որ մի բան էլ այս դեպքում խնդրի առաջ չկանգնենք։ Շատ լավ, շատ լավ հարց տվեցիք։ Ասեմ, որ թուտկի առաջացման պայմանները մի քանիսն են, որոնցից մեկը նաև ժառանգական ֆակտորն է, բայց ավելի բնորոշ է թուտկին, ասում են 20-21-րդ դարի հիվանդությունն է, չի, որտեղ մարդիկ բավականին երկարատև նստակյաց է աշխատանքը, ակտիվ չեն իրենց կյանքում, սպորտով երևի թե այդքան չեն հասցնում զբաղվել, կյանքը պասիվ է ավելի ընթանում, որը որ բերում է նաև թուտքի առաջացման։ Ինքը ինչ է իրանց թուտքը ներկայացնում, ստեղ արյան մատակարարման խնդիր կա, եթե կա արդեն գալիս է զարկերակային արյուն, գազավմեն է առաջանում եւ վերացում է արդեն երակայինի, այդ հատվածում, երբ որ արդեն կա փոխանակություն, ինքը սկսում է կուտակվել եւ լայնացնում է թուտկային հանգույցները, առաջացնելով թուտք։ Բնականաբար երկարաժամյան նստակյաց կյանքը, պասիվ կյանքը բերում է այդ ֆակտորներին։ Ինչ հետևանքների կարող է բերել, եթե հիվանդը չի դիմում բժշկի։ Ասեմ, որ այստեղ ամենավտանգավոր գործոնը դա արնահոսության խնդիրն է, որ եթե երկարատև հիվանդը արնահոսում է, դա կարող է բերել սակավարնություն։ Բնականաբար սակավարնությունը արդեն ինքը վտանգավոր գործոն է մարդու օրգանիզմի համար եւ կարող է առաջացնել շատ ավելի մեծ բարդություններ, քան ինքը թուտքն է։ Ասեմ, որ քիչ բաց լինում են դեպքեր, որ երկարատև թուտքը բերում է նաեւ երկարատև բորբոքային գործընթացը բերում է նաեւ կյանքի սպառնացող վտանգներին։ Նու սպառնացող վտանգները ստեղ ուռուցքի առաջացման կամ թավիկավոր ուռուցքների կարող է դա բերել, հետագայում կարող է նաև արդեն չարգրականալ։ Իհարկե քիչ են այդ տոկոսը, բավականին քիչ է, բայց այդ վտանգներ կա։ Շատ լավ, դոկտոր, շատ հաճախ լսում ենք COVID-ից հետո մարդիկ ունենում են նաև աղիքային հիվանդությունների առաջ են կանգնում, որ բավականին տևական ժամանակ այդ խնդիրը չի վերանում։ Ինչ անդառնալի հետևանքների կարող է առաջացնել ոչ միայն թուտքը, այլ առհասարակ աղիքային հիվանդությունները։ Տեսեք, COVID-ը ինքը նոր հիվանդություն է եւ շատ մարակրկիտ իհարկե ուսումնասիրված չէ, բայց
Այն ինչ որ արդեն մեզ համար հայտնի է եւ բարձ է, դա որպես պրոկտոլոգ կարող եմ նշել, դա աղիքային առնվազն են, որտեղ COVID-ի ժամանակ օգտագործում է մեծ քանակով հակամակարդիչներ, իսկ եթե հիվանդը ունի խնդիրներ, ունի թուլտ, ունի հետանցքային ճակ, ունի ուռուցկային բնույթի հիվանդություններ, թե բարորակ, թե չարորակ, ունի դիվերտիկուլյար հիվանդություն, դրանք արդեն շատ մեծ ռիսկային գործոն է, շատ մեծ ռիսկային գործոն, որտեղ մեծաթիվ մեծականակ հակամակարդիչներ ընդունելուց կարող է բերել նաև պրոֆուզ առնվազն։ Ամենամեծ վտանգը դա է, ամենամեծ վտանգը դա է COVID-ի հետ կապված, եւ շատ նորբանկատ պետք է լինեն բժիշկներ նշանակելով հակամակարդիչներ, ասածս նաև որ պետք է շատ մարակրկիտ հավաքեն անամնեզը հիվանդի, ունեն այդ խնդիրները հաղիքային թե չէ եւ բավականին զգուշությամբ նշանակեն հակամակարդիչները։ Դոկտոր, կա որոշակի սննդակարգ, որին պետք է հետևեն այդ աղիքային հիվանդություններ ունեցող, այդ թուրքի հետ կապված խնդիրներ ունեցող մեր ռացիենտները։ Շատ լավ հարց տվեցիք, դու հայ ազգը, միս ուտող ազգը, խորոված ուտող ազգը, պետք է ասեմ, որ պետք չի կարելի չհրաշալ։ Ամեն ինչը պետք է չափի մեջ լինել, խորտ կտա իհարկե օգտագործել մեծ քան բջիջանքով հագեցված սննդամթերք, բանջարեղեն, միրգ, մեծ քանակով, որպեսզի աղիների աշխատանքը կանոնավոր լինի։ Շատ մեծ խնդիր է Հայաստանում նաև փորկապությունները, դա էլ մի գործոն է, որը բերում է թուտքի առաջացմանը, եւ շատ մեծ քանակով հիվանդներ են դիմում մեզ փորկապություններով։ Ձգտում ենք իհարկե բուժել պահպանողական եղանակներով, կոնսերվատիվ եղանակներով, բայց ասեմ, որ եթե լինում են երկարատև փորկապություններ, կղազատման գործոնը բավականին բարդացած է եւ երկարացված է, մենք դիմում ենք նաեւ վիրաբուժական միջամտությունների, հետազոտում ենք հիվանդներին, կա տենց ախտորոշում դոլիխո կոլոն, դոլիխո սիգմատոյդ հաստաղիքի որոշ հատվածների երկար լինելը, դա բնածին է իհարկե, եւ դա կարող է բերել փորկապությունների։ Վիրատական միջամտություններով կատարվում է մասնահատումներ հաստաղիքի հատվածների, երկարացված հատվածների մասնահատում, եւ ճանապարհը կարճացվում է եւ ավելի գազատման այդ խնդիրը ավելի շուտ լուծվող խնդիր է դա։ Իդեպ դոկտոր, վիրահատությունների հետ կապված, հա, տարեկան կտրվածքով ինչ ծավալի վիրահատություններ են իրականացվում Իզմիլյան բժշկական կենտրոնում, եւ վստահ եմ մեր հեռուստադիտողներին կհետաքրքրի նաեւ Հայաստանում, հա, պրակտոլոգիայի հետ կապված վիրահատությունները որքանով են մաչելի։ Դե ես ասացի, որ Իզմիրլյան բժշկական կենտրոնը նախկին կոլոպրոկտոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտի հենքն ունի, երկու բաժանմունք կա Իզմիրլյան բժշկական կենտրոնում, պրոկտոլոգիա 1 եւ պրոկտոլոգիա 2, երկու բաժանմունքների մոտավոր վիրատական քանակը տարեկան 2000-ից 2500 եւ ավել կարող է կազմել։ Ծավալը պրոկտոլոգիական վիրահատությունների կատարում է ամբողջ ծավալը։ Աշխարհում ինչ ծավալներ կան պրոկտոլոգիական հիվանդությունների հետ կապված, մեր կենտրոնում կատարվում են։ Ասացի, որ ունենք նաև պերսպեկտիվ պլաններ, դա էնդոսկոպիկ կոլոպրակտոլոգիան է, լապարոսկոպիկ եղանակներով վիրահատությունների ավելացումն է եւ ներդրումն է մեր կենտրոնում։ Դա առաջիկա տարիներին, սպասենք դոկտոր։ Մոտակա տարիներում, այո, պետք է զարգացնենք այդ խնդիրը։ Եվ մեր ղեկավարության կողմից էլ է դրված այդ հարցը, որ պետք է զարգացնենք եւ լինենք առաջատարը Հայաստանում։ Դոկտոր, եւ օգտվելով առիթից, կարող եք ձեր ռացիենտներին ձեր խոսքը ուղղել, առհասարակ ոչ միայն ռացիենտներին, այլ բոլոր այն մարդկանց, ովքեր որ ունեն նմանատիպ խնդիրներ, որպես բժիշկ, որպես մասնագետ, ամփոփելով մեր զրույցը, կարող եք դիմել նաեւ մեր հայրենակիցներին։ Ես բնականաբար հեռուստադիտողներին մաղթելու եմ առողջություն, որպեսզի 2021 թվականը լինի առողջ, անփորձանք տարի,
արհավիրքներից հեռու տարի լինի, բավականին մեծ դժվարություններ եւ բարդություններ ընկավ մեր հայազգի վրա այս տարի։ Հուսանք, որ մյուս տարի մենք այդ ամբողջը հաղթահարելու ենք եւ մեծ հորդոր, մեծ խնդրանք, եթե լինում են որոշ խնդիրներ, ես որպես կոլոպրակտոլոգ խնդրում եմ, եթե լինում են որոշ խնդիրներ աղիքների հետ կապված, ինքնաբուժումով մի զբաղվեք, դիմեք բժշկի, որպեսզի ստանաք ճիշտ ախտորոշում եւ արդեն հետագայում նաեւ գրագետ բուժում։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Հուսով եմ մեր հանդիպումները հաճախակի կլինեն։ Ես էլ եմ աջակցում, շնորհակալ հաջողություն։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Իզմիլյան բժշկական կենտրոնի կոլոպրակտոլոգ վիրաբույժ Տիգրան Բաղդասարյանը։